Ուժեղ Հայաստան կուսակցության առաջնորդ Սամվել Կարապետյանը հայտարարել է, որ իրենց թիմը պատրաստ է աշխատել 24/7 ռեժիմով երկիրը դուրս բերելու ներկայիս ծանր աշխարհաքաղաքական և սոցիալ-տնտեսական ճգնաժամից։ Նա խիստ քննադատության է ենթարկել գործող իշխանություններին, նրանց մեղադրելով տարածքային կորուստների, դաշնակիցների վստահության կորստի, տապալված տնտեսության և աճող պետական պարտքի համար։ Որպես առաջնահերթություն կուսակցությունը խոստանում է ապահովել երաշխավորված ռեալ խաղաղություն, վերականգնել եկեղեցու դերն ու հասարակության մեջ արդարության գերակայությունը։ Ունենալու ենք միասնական և ուժեղ հասարակություն։ Վերականգնելու ենք եկեղեցու տեղն ու դերը մեր հասարակության կյանքում։ Արդարությունը, արդարադատությունը, մարդասիրությունը գերակա է լինելու մեր կյանքում։ Եվ ինչպես խոստացել էինք, ունենալու ենք երաշխավորված ռեալ խաղաղություն, ինչը ես նույնպես երաշխավորում եմ։ Առաջիկա մի քանի հանդիպումների ժամանակ մենք սկսելու ենք ներկայացնել մեր տնտեսության զարգացման նոր ծրագրերը, որը իմ կարծիքով հեղափոխական է լինելու Հայաստանի կյանքում։